Մենք նորից ուղիղ եթերում ենք, ձեզ է Անժելա Թովմասյանը, այս կարող եք հետևել Հայ ակումբի YouTube-յան էջում իմ հյուրն է, հեռուստալ լրագրող, քաղաքական մեկնաբան, հասարակական գործիչ Տիգրան Առաքելյանը, բարև ձեզ Տիգրան Առաքելյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս զրույցին։ Տիգրան Առաքելյանը գործի բերումով նաև մի քանի տարի եղել է երաժշտական կամերային թատրոնի տնօրեն, կամերային երաժշտական թատրոնի տնօրեն, մի քանի ամիս առաջ պայմանագրի ժամկետը ավարտվեց եւ ինչն է ուշագրավ, որ այս իշխանությունը որոշում կայացրեց, որ պետք է այդ թատրոնը այսպես ասած լուծարվի եւ միավորվի մեկ այլ թատրոնի, դե ինչպես են սպանում թատրոնները, դա հայտնի ձև է, երբեմն տարածքն են վերցնում, տեղափոխում են կամ միավորվելու պատրվակով, այդպեսի մենք փորձ ունենք, նախկինում էլ կար։ Ինչն է ուշագրավ, մենք երեք առիթ ունեցանք Տիգրան Առաքելյանի հետ թեմայով զրուցել, ոչ միայն երեք, այլ այս վերջը շատ հաճախ ենք դրա մասին խոսում, առհասարակ մեզ համար շատ անհասկանալի, անընկալելի է թերապես արվեստագետների, արտիստների, դերասանների պահվածքը այս վերջին 3 տարվա ընթացքում ոմանք բաները ամբիոններու հարթակներ էին գրավում առաջինը իրենց դրսևորելու դեռ 2018 թվականից սկսած 18 թվականները դրսևորելու այս ընթացքում պատերազմից հետո պատերազմի շրջանում կապիտուլյացիոն ստորագրումից հետո անգամ էլի իրենց խոսքը չասեցին, շարունակում էին աջակցել, ոմանք թաքուն, Տիգրան Առաքելյանը իրենց շատ ավելի դա պիտի, որտեղ իրենց մեջ աշխատել է, որտեղ իր համար է շատ բաներ անկարելու, անհասկանալի էր, բայց հիմա հենց որ այն բանի պատմությունը չէ եւ կանք հասնեն ձեր դուրը կթակեն, հիմա իրենց դուրն են թակում եւ 3 թե 4 տեսանք, բա արվեստագետները, լալաները, լալա հարաճ, այդպես օй, այ թատրոնը փակվում է, փաստորեն Արցախը տվեցին այդքան զոհեր, այդքան գերիներ, մի անգամ մի այդ ինչ-որ ակցիա եղավ արվեստագետների կողմից, այնը երևի իշխանության թեթև ձեռքով էր կազմակերպված։ Չէ, եւ այդ ժամանակ ես պետք է լրացնեմ, իրենք ասացին, որ այս հարթակում հանկարծ չլինեն մարդիկ, որոնք կարող են քաղաքականության եւ քաղաքական դաշտի հետ որևէ աղերս ունենալ, այդ մեկն է եւ դրանցի դժվարական է բան դրսեւորումներ, հիմա իրենց թատրոնին է հասել, վզում էին, բողոքում են, ինչ-որ խոսքեր են ասում, խնդրեմ, ճիշտ ասած ես դրանից առաջ լավ, դա առանցիկ։ Ճիշտ ասած, ես ուղղակի շարունակեմ ձեզ, անկեղծ ասած, ես այս թատրոնի հետ կապված խնդիրներին փորձում եմ մաքսիմալ չանդրադառնալ, չեզոք մնալ, այո, որտեվ ես այս պահին այլևս այդ թատրոնի տնօրենը չեմ, եւ անկեղծ ասած, ես ինչ չեմ տեսնում այդ թատրոնի, այս պահին այդ թատրոնի առաջամարտիկը դառնալու համար, որովհետեւ ասեմ ինչու։ 3 տարի ես այդ թատրոնում նշանակվել եմ դեռևս նախկին իշխանության օրոք մշակույթի նախարար Արմեն Ամիրյանի ժամանակ եւ իմ նշանակումից մոտ 1 ամիս հետո այս պսևդո հեղափոխականները գրավեցին Հայաստանի իշխանությունը եւ ես նշանակումս եղել է այն ժամանակ եւ այդ ժամանակ էլ նույն իմ թատրոնի գործընկերներին պարբերաբար կոչ եմ արել եւ ասել եմ, որ մի գնացեք այդ հանրահավաքներին, այո, ես ասել եմ, իրենք կարող են վկայել դա, պետք չէ այս խեղկատակի հետևից գնալ եւ հավատալ, որ ձեր կյանքը ավելի լավն է դառնալու, քան այն է, ինչ այս պահին, իհարկե բոլոր խնդիրներով հանդերձ մենք տեսանք, թե ինչ եղավ, հա, մեր երկրի հետ ինչ աղետալի իրավիճակում հայտնվեցինք, եւ նույնիսկ իրենք փորձեր ունեին այն ժամանակ, ես հիշում եմ եւ այդ փորձերը կազմակերպել էր Վիգեն Ստեփանյանը, որը վերջերս մահացավ, գիտեք, էլի այս ստրեսներից, այս դեպրեսիաներից այդ մարդը չկարողացավ դուրս գալ եւ նա ասում էր, որ դուք դերասան եք եւ դուք պետք է կատարեք ձեր աշխատանքը, մենք այս պահին փորձ ենք անում, ներկայացման պրեմիերա ունենք եւ ինչպիսի ընդվզում էր Վիգեն Ստեփանյանի դեմ, որ մենք պետք է գնանք հրապարակ բան եւ այդ սպիտակ շապիկներն էին հագել, մի հատ տղա չէ, որ հետո փախավ գնաց Ամերիկա, այս Սարգիսեր ինչ էր, չէ, դերասան, որը բոլորին կոչ էր արել, որ մենք պետք է սպիտակ վերնաշապիկներով գնանք հրապարակը գրավենք, մեր խոսքը ասենք եւ այո, ինձ հուշում է լրագրող իմ գործընկերը Սարգիս Գրիգորյանը, որը անմիջապես մի քանի ամիս հետո փախավ Ամերիկա, էլի ասեց, վայ, ես չգիտեի, որ սենց է լինելու, հասկանում եք, հա, ու քանի որ ինքը նաեւ թատրոնի եւ դերասանական շրջանակների տղա էր, այդպես բոլորն իր հետևից այդ վերնաշապիկներով, այդ դուխով, գլխարկներով գնացել են, լավ, այս 2018-ը դնում եմ մի կողմ։
Ամսի 9-ից հետո նոյեմբերի 9-ի այս հայտարարակ կապիտուլյացիոն պայմանագրից հետո եւ մեր ամբողջ հայրենիքի կորստից 5000 զոհերից եւ այս ամբողջ աղետից հետո երբ որ ես ուղակի դեռևս թատրոնում եի եւ ճչում էի ուղակի ասում էի ժողովուրդ սա աղետ է մենք էլ մեր թատրոնով մենք պիտի խոսենք մենք պիտի ասենք մենք պիտի դուրս գանք եւ մենք դուրս ենք գալիս այն ժամանակ հիշում եք փրկության շարժումն էր եւ ամիսներ շարունակ բոլորս այդ ցրտին անձրևին ձյանտակ հա ուզում էինք ինչ-որ բան փոխենք դե հիմա հետո ինչ որ եղավ դա արդեն այլ պատմություն է մենք դրան էլ կանրադառնանք իմ թատրոնի աշխատակիցներից 2 կամ 3 հոգի էին որոնք ոչ թե կիսում էին իմ տեսակետը քավլիցի, այլ այդ մարդիկ իսկապես տառապում էին այդ ցավով 2-3 այդ թատրոնում աշխատել է 70 մարդ, հասկանում եք, 2-3 այստեղ խոսքը կամերային երաժշտական թատրոնի աշխատակազմի մասին չէ միայն այս մոդելը եւ այս վերաբերմունքը եւ այս ձևը բոլոր թատրոններում է եղել բոլոր պետական ոչ առևտրային կազմակերպությունների, նաև բոլոր շատ ու շատ մասնավոր թատրոնների ղեկավարների եւ իրենց դերասանական կազմի կողմից։ Խոսքը թատերական ոլորտին է վերաբերում, որտեղ ես այս բանի կարող եմ ավելի շատ այսպես իրազեկված խոսել այդ ոլորտի մասին։ Ժողովուրդ ասում էի, ձեզ ոչ մի բան ասում էին տիկին ես պետք է ասեմ, տիկին Արաքելյան մենք քաղաքականությամբ չենք զբաղվում, հասկանում եք, իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում։ Այս մարդիկ երկիրը կորցրել են, իրենք քաղաքականությամբ չեն զբաղվում։ Այնտեղ այդ 17 կուսակցությունը մենք չենք ուզում կուսակցականացվենք, մենք թքած ունենք սրա վրա էլ, նրա վրա էլ, նրա վրա էլ, նրա վրա էլ։ Ուրեմն իմացեք, հիմա ձեր վրա թքած ունեն իրենք բոլորը։ Դա պիտի դուք արձանագրեք, առերեսվեք ճշմարտությանը, դուք գիտեք, որ ես ձեզ շատ սիրում եմ, մենք միասին աշխատել ենք, մենք միասին բազում խնդիրներ ենք հաղթահարել այդտեղ, մենք միասին շրջագայել ենք, մենք միասին հյուրախաղերի ենք գնացել, մենք միասին հաց ենք կիսել, մենք միասին ապրել ենք, մենք միասին ուրախացել ենք, տխրել ենք, հասկանում եք, ես այդ կոլեկտիվի հետ ապրել եմ, ես որտեղ իմ տեսակով ես չեմ կարող չնվիրվել իմ աշխատանքին, եթե ինձ այս են տալիս, ես սա պիտի սիրեմ որ անեմ անհնար է, բայց այդ վերաբերմունքը, այդ անտարբերությունը, որը եղել է իրենց կողմից, ես իրենց էլ եմ ասա, այսինքն այնպես չէ, որ հիմա առիթ է ընձեռվել եւ ես խոսում եմ, դուք գիտեք, որ ես միշտ խոսել եմ այդ մասով, ես շատ ցավում եմ եւ հիմա ստացվում է 3 տարի շարունակ, ես սա պետք է անպայման արձանագրեմ, 3 տարի շարունակ այս թատրոնի փակման հարցը եղել է ԿԳՄՍ նախարարության օրակարգում։ Դա եղել է, դուք հիշում եք, մենք այդ թեմայով ենք այստեղ եղել, ես այստեղ եղել եմ, այս ասուլիսներ եմ նաև տվել։ 3 տարի մակունցից հետո այնտեղ Նազելի Ղարիբյանն էր եւ ասացին, այս տիկինը ինչեր է անում, ոչ այդ տիկինը կրկին ձեռնարկել էր Փաշինյան Նիկոլի այդ ծրագրի իրականացումը։ Նա նույնը շարունակում էր անել եւ հետո փորձեցին աղմուկ բարձրացնել։ Այն էլ ինչու աղմուկ բարձրացրեցին, որտեղ այնտեղ մի թատրոն կա, այդ թատրոնի հետ կապված նոր եկած Խզմալյանները ավելի լավ հարաբերություններ ունեին այն տեխնիկային թատրոնի Բաբան Ռուբիկի հետ, այդ բանը մաֆիան է, այդ իրանց եւ այդ թատրոնը փրկելու համար, խոսքը համազգայինին է վերաբերում եւ ելի մի քանիսը կային, այդ թատրոնի եւ իրենց ընկերների ճակատագրի համար իրենք ուղղակի դուրս եկան, աղմկեցին եւ այդ աղմուկի շնորհիվ կարողացան կանխել այդ ծրագրի իրականացումը։ Հիմա քանի որ իրենք այլևս խնդիր չունեն իրենց ընկերների ճակատագիրը փրկելու համար, բոլորին տեղավորել են, բոլորը աշխատանքի են եւ իրենք են փակող կամ չփակող այս դեպքում, խոսքը Խզմալյանն է վերաբերում։ Այստեղ տակը մնաց նույն կամերային երաժշտական թատրոնը, այդ ցանկում շատ թատրոններ կային եւ տարբեր մշակութային կոլեկտիվներ։ Այսինքն մերոնք այս թատրոնը չէր այն ժամանակվա ցուցակում։ Նազանի Ղարիբյանի ցուցակը բավականին այսպես է որ ասում բաբատ մեծ ցուցակ էր, որ սրան էստեղ են մի ներողություն միացնում նրան, այնտեղ են միացնում, բայց հիմա 3 տարի այդ կռիվը ես այնտեղ տվել եմ, ուրեմն ես պիտի արձանագրեմ, 3 տարի կռիվը տվել եմ, մենակ եմ տվել այդ կռիվը, Անժելա ջան, մենակ եմ տվել այդ կռիվը, եւ ես երբ զարմանում եմ, ասում էի, ժողովուրդ, մեր թատրոնի կռիվն է սա, եթե ես Խզմալյան Արայիկին դեմ դուրս եմ եկել եւ խոսում եմ, որ չի կարելի թատրոնին այսպիսի վերաբերմունք ցուցաբերել, ինձ ասում էին գիտեք, բանը Արաքելյանը ավականու անդամ է, ինքը այդպես քաղաքական բանի տակ է էլի խոսում, բայց ես խոսում եմ թատրոնի մասին, որտեղ ընդհանրապես քաղաքական որևէ թեզ կամ թեմա գոյություն չուներ, ես խոսում էի թատրոնի փակման մասին, ասում էի ուշքի եկեք, ես թատրոնը մի օր փակելու եմ, եւ այդ թատրոնը չփակեցին, ես կարող եմ հայտարարել, որովհետեւ ես այնքան էի աղմկել այդ թեմայի շուրջ,
այնքան էի այսպես բարձրաձայնել մամուլով, լրատվամիջոցներով եւ փաստարկված խոսել էի, որ ինձ թող բացատրեն ինչի հիման վրա պիտի այս թատրոնը փակեն կամ միացնեն Պարոնյան թատրոնին։ Այն ժամանակ էլ նույն պրոյեկտը եղել, որ այս թատրոնը պետք է միացնեն Պարոնյան թատրոնին։ Նույնն է եղել։ Այդ նույն ծրագիրն է, որը հիմա իրենք անում են։ Մենակ մի բան են ավելացրել, ասում են հիմա պետք է տանք սիմֆոնիկ Երևանի սիմֆոնիկ նվագախմբին, Սմբատյանի նվագախմբին։ Հիմա միայն այս մի բանն է ավելացել, որ իբրև թե մարդ էլ կա, որ տալիս ենք շենքը։ Այն ժամանակ ուղղակի ասում են, որ դուք պետք է գնաք Պարոնյան թատրոն եւ վերջ։ Այդ կռիվը տալիս ասում են հաղորդումներս դրեք ձեր պատերին Facebook-յան, թող տարածվի, որ տեսնեն, որ մենք կռիվ ենք տալի մեր թատրոնի համար։ Ասում են ժողովուրդ տարածեք, լայք արեք, կոմենտեք, սա մեր թատրոնի խնդիրն է։ Ես չէի ասում ավականու ելույթներից տակ կոմենտեք։ Ես չէի ասում, ասում եմ ձեր թատրոնի համար արեք։ Իրենք չէին անում։ Չէին անում։ Հիմա ես ուղղակի այսպես անցած գնացած ժամանակաշրջան որպես ուղղակի արձանագրեցի այս իրողությունները, այո, ես ցավում եմ, որովհետև անկախ ամեն ինչից, եթե փակվում է մի թատերական միավոր, միանշանակ դա հասնելու է մյուսներին արդեն։ Անկամ այդ ձեր ընկերներին, որ դուք հիմա պահում եք, այլ մի հատ ուրիշ մեկը գա, որը ձեր ընկերների հետ առանձնապես անձնական եւ ֆինանսական հարաբերություններ չունի, ինքը գալու է ձեր ընկերներին փակի եւ դուք եք սկսելու ճղճղալ։ Այդ ժամանակ էլի գալու է այս նույն իրականությունը, որի մենք այսօր ավերեցվում ենք եւ այսպես իրենք կռիվը տալիս են։ Ես տեսա երեք մամուլի ասուլիս էին արել, այդ խայտնվել են այնց մարդիկ, որ Գերեին, ես եմ Լալամնացականյան։ Ես չեմ նայել ամբողջությամբ, ուղղակի նորից եմ ասում, սրտացավություն ելնելով, տենց մի քանի բան առաջ տալով նայեցի, Լալա Մնացականյան ասում էր, եւ այս իշխանությունը պետք է բռնի կերպով փորձի փակել թատրոնը։ Հա, Տիկին Մնացականյան բռնի կերպով փորձելու է փակի թատրոնը, Տիկին, որովհետեւ դուք, երբ որ Շուշին մենք փորձեցինք եւ ասում էիք, նախկինները Շուշին բոմժանոց են սարքել, դուք չհասկացաք, որ այսօրվա դրությամբ մեր Ղազանչեցուցը իրենք այնտեղ մզկիթ են սարքում։ Նայել եք նկարները։ Խորոված են անում այնտեղ ու իմջած առանց սրա։ Բայց սա խորոված ուտող է, էլի, ասենք գոնե սրան է կանչեին, այդ քեֆուրակցյանը մասնակցի, մի բուրկի մի խորոված լինի, փախցի մի տեղից։ Չեն հրավիրել, ցավոք սրտի, իրենք երևի հույս են ունեցել, չեն հրավիրել։ Այդ ձև որ խոսում եք, այ հիմա ձեր բոլոր մշակութային օջախները բոմժանոց են սարքելու իրենք։ Ոնց սարքեցին մեր հայրենիքը, ոնց սարքեցին մեր Շուշին, ոնց սարքեցին մեր պետությունը, որ այ հենց հիմա այսպես կտոր հանձնում են Թուրքին։ Ոնց նույն կամերային երաժշտական թատրոնի դերասանների մի ստվար զանգված Փաշինյան Նիկոլի ստատուսները լայքում էր։ Ոնց գրում էին տակը, ապագա կա Փաշինյան Նիկոլի Facebook-յան էջի տակ։ Լավ են անում։ Կներեք, բայց լավ են անում։ Գիտեք ինչի համար, որովհետև դուք ոչինչ չեք հասկանում այս կյանքից։ Որովհետև դուք չեք պատկերացնում, որ այս ամեն ինչի պատասխանները դուք ստանալու եք այսօր։ Իհարկե շատ վատ բան է, որ աշխատատեղ են մարդիկ կորցնում, շատ վատ բան է, որ այդտենց ձեզ խափում են ու ասում են, որ այ հեսա մենք ձեզ տանելու ենք այնտեղ ու ձեր համար ամեն ինչ լավ է լինելու, գիտեք որ չի լինելու, չէ՞, դուք էլ եք հասկանում, որ չի լինելու։ Եթե դուք իմանայիք, որ ձեր համար շատ լավ է լինելու, հանգիստ խղճուկ Վեշերներ կավակեք կգնեք, ասեք դե մեզ ընդեղ ավելի լավ առնելու, ձեր ապագան կա այնտեղ, դուք գիտեք, որ այդպես չի լինելու, դրա համար եք կռվում։ Ճիշտ եք անում կռվեք, բայց ես շատ կուզենայի, որ դուք նաև կռվեք ձեր երկիրը ունենալու իրավունքի համար, որպեսզի դուք նոր այդ երկրում լինեիք դերասան, որպեսզի նոր դուք այդ երկրում լինեիք ռեժիսոր, որպեսզի դուք այդ երկրում լինեիք բեմադրիչ, հասկանում եք։ Տիկին Արաքելյան, բայց երեք այդ ասուլիսի ժամանակ թատրոնի դերասաններից Արա Գևորգյանը, եթե չեմ սխալվում, ինքը մեր թատրոնի դերասան չի եղել, ինքը դրամատիկական թատրոնի դերասաններից է եւ ես եմ իրեն այն ժամանակ հրավիրել այդ թատրոնում խաղալու փրկության հրեշտակը ներկայացման մեջ։ Ինքը երեք նորից ասել ենք, չէ, ապագա կա, ուրեմն մեր թատրոնն է պետք է ապագա։ Հա, չեմ լսել։ Ինքը նաև ասում է, տեսեք, մենք գնացել ենք եւ նորից։ Դե վերջացավ։ Այ մենք Զադերշկան ինչու՞նն է։ Չէ, Զադերշկան։ Ինչի լավ է, դա։ Զադերշկան ինչու՞նն է, ասեցի, դե գնացեք հիմա ձեր բոմժանոցում, եթե Շուշի բոմժանոց է։ Չէ, ես ուրեմն մի օրինակ եմ, ուղղակի գիտեք, սա կարող է ոչ թե կամերային երաժշտականին վերաբերել, լիներ դրամատիկում էս նույն պատմությունը, լիներ նույն համազգային թատրոն, լիներ մեկ ուրիշտեղ, ես էս ասելու էի։ Բայց ուղղակի այս թատրոնի համար սրտացավություն ունեմ, որովհետև անկախ ամեն ինչից ես այդ թատրոնը ղեկավարել եմ 3 տարի։ Իրենք գիտեն ոնց եմ ես աշխատել եւ մենք ոնց ենք իրար հետ փորձել ինչ-որ բան ստեղծել։ Մի բան լավ, մի բան վատ, մի բան ճիշտ, մի բան սխալ, բնականաբար ամեն ինչ կարող է լինել, բայց այդ ջանքը գործադրել եմ ես եւ նաեւ ուրախ եմ, որ իմ հետ միասին երեքին են արել դա։
Ու հիմա ապագա կա, դա ապագա կա, ինչի մասն է խոսքը։ Ուրեմն տեսեք, երեք Սամսոն Ստեփանյանը իմ լավ ընկերն է, ես ցավում եմ, պարոն Ստեփանյան, որ դուք երեք ձեր ասուլիսի ժամանակ ասում եք, սա, ես ճիշտ ասած իմ Facebook-ում էլ գրել եմ, գրառում եմ արել, սա բացառապես նշում եք Արա փոխնախարար Արա Խզմալյանի նախաձեռնությունն է եւ ինքը փորձում է մեր թատրոնի ճակատագիրը միանձնյալ լուծել։ Դուք ձեր ասածին հավատում եք։ Դա ուղղակի հետաքրքիր է, էլի։ Արա Խզմալյանն ով է, որ ձեր թատրոնը մենակ փակեն, էլ այդ վախկոտ կապիկը։ Նա ոնց կարա փակի ձեր թատրոնը։ Եթե իրեն ասած չլինեն, որ ինչ ուզում ես արա, ընկեր ջան, ոնց ուզում ես արա, ուրեմն եւ իրենք որոշում են, որ այո, սա Արա Խզմալյանի որոշումն է։ Եվ լսեք, չէ, նամակ են գրում եւ որոշում են, որ իրենք պետք է դիմեն վարչապետի ԺՊ Փաշինյան Նիկոլին։ Նամակը գրում են այս մարդիկ, ես տեսել եմ դա բանից, լուսաբանումից մամուլի։ Նամակ են գրում եւ տանում են վարչապետի ընդունարան։ Ես քանի որ կառավարությունում աշխատել եմ, ես իմացա ձերնից նամակը ով է վերցրել, նամակների բաժնի պետ է։ Եվ ասում են հանդիպեցին կառավարության ներկայացուցիչ, շատ լավ։ Հանդիպեցի կառավարության ներկայացուցիչ, եթե փոխ վարչապետը իջներ գոնե, ասեի, որ դա ինչ որ տեղ է ասել, նամակներ վարչության պետը ցրիչն է այնտեղ։ Ուղղակի նամակը վերցնում է, տանում է իր սենյակում դնում է, հասկացա՞ք։ Եվ այդ նամակը հարց է, կարդացող եղել է թե չէ։ Եվ այդ նամակը դուք տալիս եք, այո, մենք մտածում ենք այդ ապագա կայի կոնտեքստում է, էլի։ Քանի որ իրեն գնացել են նամակը հանձնել են նամակների վարչության պետին, նախքին մեկը, շատ նախքինից է գալիս իդեպ այդ նամակների վարչության պետը, նամակը վերցրել, կարդացել ու նայել են, կադրերով նայում, ասում են եղավ շատ լավ, ես փոխանցեմ։ Դրանից ուրեմն մի օր հետո ասուլիս են անում, այնտեղ մի դերասան, որը Ստանիսլավսկու թատրոնից էր հրավիրված, ասում է Աներձակ Հրաչը դեռևս վաղ ժամանակ ավելի շուտ, այն որ ասում էի ավելի շուտ նախաձեռնել էին Ղարիբյան Նազենի ժամանակ թատրոնները փակեն, նա այսպիսի հայտարարություններ արել, ասել էր Հայաստանում 3 թատրոն լինի հերիքա։ Մեծ դերասան Ջեք Նիկոլսոնի համարժեք այդ հանճարը։ Այս դերասանն էլ երևի լավ չէ լսել, ասում էր ասել է 5 թատրոն, հիմա ես ուզում եմ ասել 5 չի ասել, ավելի քիչ ասել, 3 ասել։ Ես ինչու՞ր ենք հերոջից մեջ վերում ենք անում։ Տեսա, աղումները կամերաչից է։ Թատրոնի մաս։ Բայց դուք լսեք, ուրեմն 3 հայկական ժամանակ օրաթերթում, դե հիշում եք չէ՞ նամակ էին տվել կառավարությանը, հայկական ժամանակ օրաթերթում մեր պատասխանը Չեմբերլենին մակարդակով Հրաչը Աներձակ Հրաչը հայկական ժամանակում, իմիջիայլոց դուք երևի չեք ելման, հայկական ժամանակը Նիկոլի թերթն է, հարգելի թատրոն, ասեմ որ իմանաք։ Նա այն որ նամակ եք տարել կառավարություն, հայկական ժամանակով ձեր պատասխանը Հրաչ տվել է արդեն։ Ասել է ճիշտ է անում ՏԳՄՍ-ն, կամերային երաժշտական թատրոնը մեռած թատրոն է։ Սենց է եղել պատմությունը։ Մի ծաղեք Տիկին Թովմասյան, դա 3 է եղել, ասել է, որ այդ թատրոնը մեռած թատրոն է, որովհետև ով ասեցիք ով է ասել, որը հռչակավոր դերասան Ջեք Նիկոլսոնը, Հրաչ, այո, ասել է, որ այս թատրոն, ասել է, եթե ՏԳՄՍ-ն մի բան որոշում է, ուրեմն շատ ճիշտ որոշում է սա։ Ես առաջարկում եմ ձեզ դուք երկրորդ նամակը ուղարկեք Նիկոլ Փաշինյանին։ Երկրորդ անգամ միգուցե արդեն Մարիամիկը կպատասխանի ձեզ, որ դուք պատկերացնեք ինչա կատարվում։ Ես շատ ներողություն եմ սարկազմիս համար, սիրտս լուրջ եմ ասում, գիտեք, չէ՞ ցավում է սիրտս։ Երկիրը կորցրեցին։ Բայց ես այդքան ախր մարդիկ ոնց չեն պատկերացնում իրողությունը, մարդիկ ոնց չեն հասկանում ինչ են անում իրենց հետ։ Մարդիկ ինչպես չեն պատկերացնում, ինչպես են վարվում իրենց հետ։ Ժողովուրդ դուք ես երկրի քաղաքացիներ եք ախր։ Ինչ է նշանակում մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Ես գրել եմ, ասել եմ, որ մի քիչ քաղաքականությամբ զբաղվեի, կհասկանայիք, որ երբ որ Չեմբերլենի պատասխանը հայկական ժամանակով գալիս է, դա այն ձեր տարած նամակի պատասխանն է։ Բա ոնց անեմ, ուզում եմ ցույց տամ, ինձ ոչ մեկ ոչինչ չի հարցնում, ոչինչ չի կորտակցել, որևէ բան չի հարցրել։ Անկամ չես բացարձակ, բայց ես իսկապես ասում եմ, ինչ որ մի բանով օգնեմ այս մարդկանց, որովհետև անկախ ամեն ինչից մենք վաղ մյուս օրը այս նույն խնդիրների առաջ անդադ կանգնել ենք, աղնե Սունդուկյանն են փակելու։ Իհարկե նրանց տնօրենին էլ է հասնում որ փակեն, բայց իրանք չեն էլի մեր թատրոնները լինել կամ չլինելը որոշողները, ինչ որ ընթացիկ տնօրեններ կամ ինչ որ մի քանի ասենք անմեղսունակ երևույթներ, հասկանում եք, սա այս երկրի պետության արժեքներն են։ Սրա մասին է խոսքը, հո սենց չի մնալու։
Խոսես չի մնալու, անպայման կարգավորվելու է, չէ՞, ամեն ինչ։ Այսպես մենք չենք կարող երկար շարունակել։ Այնպես որ ձեր կառավարություն տարած նամակի պատասխանը երեք անարձակրաչը ասել է, ու իդեպ ասել է, ես 1 տարի այդ թատրոնում աշխատել եմ, այո, ինքը այդ թատրոնում աշխատել է, իհարկե իմ օրոք չի աշխատել, ինձից ավելի վաղ է աշխատել, նախին տնօրեններից մեկի ժամանակ, ինչպես հիշում եմ, նշել էր 2009 թվին, եւ ասում է, մի ներկայացում էինք այնտեղ բեմադրում, մոտ մի տարի այդ ներկայացումը բեմադրեցին։ Եվ ինքան անտահան եղել, միջև դերը սովորացրել են սրան, ինքը ես հիշում եմ, որ Մոխրոտիկում արքայազնի դեր էր տանում։ Վերջերը արքայազնի դեր էր տանում։ Շատ լավ։ Դրանով որոշել է, որ այս թատրոնը մեռած թատրոն է, այսինքն այս դեպքում կրկնելով Արա Խզմալյանին։ Իսկ Արա Խզմալյանը ուղղակի այս դեպքում թիրախում հայտնվում է, որտեղ իրենով է այդ ամեն ինչը երևում, բայց երեք իրեն ձեռք մեկնեց անմիջապես Փաշինյան Նիկոլը եւ ասեց, որ հանգիստ նստեք տեղներդ։ Այսքան բան։ Արա հացադիր հայտարարեք։ Թատրոններ հետ է կտամ։ Երկիր տվողի համար թատրոնի չէ։ Շատ ցավում եմ եւ գիտեք, այս ամբողջ պատմությունը կամերային երաժշտականի այս ողբերգական իրավիճակին զուգընթաց երեք այս մարդիկ հրավիրել էին արվեստի եւ թատրոնի ռահվիրաների, որպեսզի գային, միանային, իրենց աջակցեն, բնականաբար եկել է մի քանի հոգի ընդամենը, մեկը Լալա Մնացականյանն էր, իհարկե այնտեղ շատ հարգարժան բեմադրիչ Արտուր Սահակյանն էր, չգիտեմ, շատ լավ է, որ Արտուրը այդտեղ էր եւ Արտուրը միշտ կանգնած է եղել, Արտուրը պինդ տղա է, ես իրան շատ հարգում սիրում եմ։ Եվ էլի մի քանի հարգարժան դերասաններ կային այնտեղ, անգամ Հակոբ Ղազանչյանը, որը թատերական գործիչների միության նախագահն է եւ հանդիսանում է Պարոնյան թատրոնի գեղարվեստական ղեկավարը, որին անմիջապես վերաբերում է հենց այս թեման, հենց այս նյութը, որին ինքը նույնպես դեմ է, եւ ասում է այդ թատրոն չի կարող միանալ մեր թատրոնին, ինքը անգամ չէր եկել եւ մի շատ հոգեցունց հարցազրույց էր տվել, պարոն Ղազանչյանից մի նեղացեք, ես ճիշտ եմ ասում, դուք գիտեք։ Ասում եմ դրել եմ պատիս, գիտեք ուղղակի եթե կարողանայի ձայնը ուղղակի միացնել, լսեք, ասում է, ես կարծում եմ, լսեք, ես կարծում եմ, այստեղ պետք չէ քարկոծել կրթության, գիտության, մշակույթի նախարարությանը եւ ոչ էլ սլաքները տանել կառավարություն։ Այստեղ ինքն է ասում։ Ես գիտեմ, մենք մի քաղաքում ենք ապրում, ես տարբեր ինֆորմացիաների եմ տիրապետում, պարոն Ղազանչյանն է ասում։ Այստեղ կա մեկ այլ ուժ, որը փորձում է տիրանալ այդ շենքի այդ թատրոնի շենքին։ Ես գրել էի, ասացի պարոն Ղազանչյան, ես կարծում եմ սա կամ տամպլիերներն են, կամ մասոններն են, կամ, չգիտեմ, 300-ի կոմիտեի մաստերներն են ամենաբարձր դասի, որոնք օրն ի բուն սպասել են, թե երբ պետք է գա ժամանակը եւ տամպլիերներին երևի Երևանում ինչ-որ մի հատ թատրոնի շենք հա պետք որ ներկայացումներ բեմադրեն։ Ոնց կարելի ասած անհեթեթություններ ասել, էլի, ես ապշում եմ ուղղակի։ Այսինքն ես խոսում եմ, ճիշտ է, մի երկու հարցազրույց տալիս եմ, բայց նախարարություն ջան, իմացի էլի, ես ձեզ բան չեմ ասում։ Ես ասացի, էդի երրորդ, հա, նախկիններն են, եկե շենքը վերցնում են։ Չեք իմացել։ Ինչ ասեմ։ Կներեք էմոցիաներիս համար, սա ուղղակի զավեշտալի պատմություն է, չգիտես, խնդաս թելաս, այն ինչ որ այսօր մեր երկրում կատարվում է, այս ամեն ինչը շարունակությունն է այդ ամենի։ Ցավոք սրտի։ Էրիկ Հովհաննիսյանն էլ խոսեց, քան լրություն էր 8 ամիս։ Այո, Մենք առիթ ունեցել ենք այդ թեմայով, հա, խոսելու։ Ես չեմ էլ ուզում անդրադառնամ այդ ծերացած անհեթեթությանը։ Հիմա կասեմ, տարիքով մարդկանց հանդեպ պետք է հարգալից լինել, ինչ հարգանք, երբ որ մարդը ասում է, որ նախկինում ասում էր նա Սոկրատյան, չգիտեմ ինչ ունի, մտածեցի, ասացի միգուցե նոյեմբերի 9-ից հետո այս մարդու մոտ որոշակի վերանայումներ են տեղ ունեցել։ Պարզվեց, որ չէ, այս անգամ էլ նույնը շարունակում է, ասում է բանը Հյուսիսային պողոտայի շահառուները, որոնք որ մնացին առանց տուն, Քոչարյանն է մեղավորի, միջայլոց ասենք Քոչարյանի օրոքեն էլի, իրենց ողջ ընտանիքը ծլել, ծաղկել, բարգավաճել, չմոռանաք էլի պարոն Հովհաննիսյան, մենք լավ ենք հիշում, լրագրող ենք այդ ժամանակ, եւ ձեր տղան նաեւ շատ ակտիվ էսպես լուրջ գործընթացների մեջ էր, այո, չխորանանք այդ ամեն ինչի մեջ։ Եվ հիմա նորից գալիս ենք այս թատրոնի փակմանը։ Թատերական ոլորտի ներկայացուցիչների 100%, երևի թե 99%-ին Հենրիկ Հովհաննիսյանը դաս է տվել, հասկանում եք, եւ թատերական ինստիտուտի, այո, դրա համար այսինքն վատ գաղափարներ են սնել նույն բուհերում, այսպես են դաստիարակել ցավոք սրտի մեր սերնդին,
այս մարդիկ, որոնց միշտ համարել ենք, որ իրենք պատկառելի են, համարել ենք, որ իրենք այսպես մեր մտքի գիգանտներն են եւ այս ամբողջ պատմության արդյունքում այս հայրենազրկման, շարունակական հայրենազրկման ֆոնին մենք նաեւ տեսնում ենք, որ մի լավ բան էլ կա, ցավոք սրտի մի լավ բան էլ կա, այսպես լակմուսի թղթի պես ամեն ինչ բացվում է, ջրի երես է դուրս գալիս եւ մենք տեսնում ենք, թե տարիներ շարունակ ինչպիսի մարդկանց ենք մենք մեծարել, հարգել, համարել, որ իրենք հայապահպաններ են, հայագետներ են, հայ ժողովրդի նվիրյալներն են եւ դու տեսնում ես, որ դրանք փուչիկներ են ուղղակի, փուչիկներ, որոնք այսպես շատ արագ սենց պայթելով գնում են։ Զարուրելի։ Լռել էր ագի ժամանակ ասեցին հանգիստ թողեք, լռած է։ Ողորմելի պիտի լիներ։ Բայց շենապի խոսի։ Գործրել են ինչ ոնց որ ասում էին Առնետանոցը, հա, Նիսային Բողոտայի վերածածի, իմիջիայլոց միակ բան ինչը հոպարտացավ Նիկոլ Փաշինյանը։ Փաշինյանը հիմա որտեղից հյուր գալիս է տանում է Բյուսային Բողոտա։ Չէ, կոնդա տանում։ Ասում տեսեք կոնդը ինչ է, ինչ եմ դարձնելու։ 3 տարի առաջ է կոնդա։ Կոնդը ուր է։ Ես ավականու անդամ եմ, երկուսը կես Չէ, Բյուսային Բողոտա է տանում եւ 4 մետրոների քանի ձեր տրամոտերը կապ չէ մետրոն։ Ես մետրով եմ եկել ձեր տուն։ Ես մետրով եմ եկել, այո։ Ես էլ ամառան։ Այո, Մասիվից մետրով իջել եմ։ Մասիվից, հա։ Այո, Մարության հայկը մետրոն էլ հսարկել արդեն։ Հա, չեք իմը, դուք մետրոյից չեք օգտվում։ ոնց միայն մետրով եմ շրջակայել։ Չէ, դուք ճոպանուղով եք եկել, այո, Մայցյանի։ Հա, բանը, չէ, ճոպանուղու մեծն նախագծողը։ Հիշում եք, գնաց ու գնաց։ Օ, այլ ուրիշ թեմա է։ Գնաց ու գնաց, Ինչ էր երգում Մեշյանը։ Եվ ինձ մի անգամ ասեցին, Մեշյանին բան մի ասեն, այնքան Ինչու՞։ Այդ զարհուրանքից նվագում երգում։ Այդ զարհուրանքը հիշում է։ Ես մի քանի անգամ այստեղ ասել եմ, հանրապետականներն էին ասում, որ Նիկոլի հանրահավաքը եղել է, ասում են, ասում են, թողեք գնամ այնտեղ խոսեք, թողեք, հետո թողեցին գնաց պաշտոնին։ Դուք ասում եք հիմա մենք ինչ հոգեվիճակում ենք, անկեղծ արժանապատվություն։ Ես շարժեստագետը այդ մտավորականն է։ Գիտեք, ես մտածեցի, չնայած ես արդեն առաջին կուրսում հասկացա, որ այս մարդու ներսում ինչ որ մաղձ տխրություն, չգիտեմ ինչ կա, դեն նետեցի իր։ Ես երբևէ անկեղծ ասած ես որևէ բան չեմ ուզում ասել, բայց ես կոնկրետ երաժշտության մասով ես երբևէ իր երաժշտության սիրարը չեմ եղել։ Դա իմ մոտեցումն է, իմ սուբյեկտիվ մոտեցումն է։ Շատ լավ, երազվում գրակոչները շարունակվում են։ Երեք մի տիկին ամեն ինչ ասեց երազքի մասին, երևի հիշում եք, մեր գործընկերները, նաև հրապարակ օրաթերթի լրագրողը, մեր ընկեր Վահեն Մակարյան այնտեղ հարցազրույցներ երամ եւ ոչ միայն թերթը նույնպես են տվել, երեք տեսա հարցազրույցներ էին անում բնակիչներից եւ այդ կինը ասաց մեր ամբողջ գյուղը Նիկոլա իրենք Նիկոլ էին հասկանում եք անգամ չեն ընտրել Նիկոլ ասում են մենք ամբողջ գյուղով Նիկոլ ենք հիմա տեսեք մի էսպիսի տենդենս կա հա ասում է թուրքը ինչի պետք է գա իմ խոտ հարքերը տանի ասում ես իննա իա իրոք մենք էլ գիտեինք որ Արցախը մերն է մենք էլ գիտեինք որ Շուշին մերն է Հադրութը մերն է գիտեինք որ այդ ամեն ինչը մերն է եկան տարան չտարան, տվեցին, չէ, տվեցին։ Հիմա ասում է, այնտեղ այդ կինն է ասում։ Ասում է, այնտեղ թուրքներ ապրում, մտածում են, որ էլի գա ապրի։ Այս անուղեղը, ասենք իրան թվում է, թե Հադրութում երբևէ թուրք ապրել է, էլի։ Հա, Շուշիում կար ադրբեջանական բնակչություն, բայց դա չէր նշանակում, որ դա իրենցն էր, դա մեր քաղաքն է եղել միշտ։ Ասում են, այնտեղ թուրքներ ապրում, հիմա հետ այգի նորից իր տեղը, բայց ասում է, երաս թուրք չի ապրել, չէ, ոչինչ էսա կապրի, ինչ ես մտահոգվել որ Ոչինչ էսա կապրեն ու ասում է բա որ հանկարծ թուրքը գա մտնի ձեր գյուղը վերցնես մոտ չէ ինչ ես խոսում Փաշինյանը տենց բան չի անի Նիկոլը տենց բան չի անի լսել եք չէ տենց բան չի անի ինչ եք խոսում շատ ավելի առողջ տենց բան չի անի ասում է բա որ ասում է արեց սենցա ինչի որ հանրապետականներին ընտրենք թուրքն արդեն եկել էր մեր գյուղ թե այստեղ հարց է ուղղակի առաջամ հանրապետականների ժամանակ այդ երբ է եկել թուրքը մտել մեր գյուղ կամ մեր քաղաք կամ մեր թաղամաս չէ ուղղակի Փաստն եմ ուզում արձանագրեմ, էլի։ Այդ անուղեղն։ Հա։ Ոչինչ։ Մենք երկար չի մնացել տեսնելու թուրքին երազքում։ Երկար չի մնացել։ Ես ասել եմ, ես գնալու եմ գտնեմ այդ կնոջը, այդ ողբերգական գործողություններից հետո, երբ որ երազքը ցավոք սրտի այլևս մերը չի լինելու, ես գնալու եմ այդ կնոջը գտնեմ, որևէ քոլիկի տակ հաստատ պատասխանված կամ որևէ վրանի տակ, եւ նայելու եմ իր աչքերի մեջ, ասեմ, հա ո՞նց ես։ Բայց ինձ իհարկե հույս չտվեցին, ասացին դու չմտածես, որ դու գնաս այդ կնոջը հետո գտնես, ինքն ասել է, որ դա Նիկոլն է արել։
ասելու է էլի տենց բանը պիստոլետը պահել էին այն մեկի սենց էին արել թուղթը ստորագրել էին մենք ինչ որ մատ խայտարակ ցիկլի մեջ ենք մտել եւ ուղղակի չգիտեմ ելք ունենք մենք այստեղից հիմա ես եմ ձեզ հարցնում որպես լրագրող Անժելա մենք ունենք ելք ո՞րն է մեր ելքը ձեզ մենք տեսանք ինչ տեղի ունեցավ դե բնականաբար մենք պիտի շարունակենք մեր գործը անել ինչ որ արել ենք ցավոք սրտի չկարողացանք հասկացնել մեր ժողովրդին, որ իրենք խայտարակ աղետով գլորվում են, ոչ թե գլորվում են, անդունդում են, ուղղակի մնում է, որ անդունդից գան անգղները աչքները հանեն։ Արդեն այս փուլում ենք մենք։ Այդքան բան մենք էլ ինչ կարող պիտի անենք, չգիտեմ։ Ամբողջ օրը խոսում ենք ինչ պիտի անենք։ Էս էլ է ձև, որ սթափեցնենք, հասկացնենք, իմանանք ինչը ոնց է։ Կարծում եմ, որ Անժելան էլ տարիներ շարունակ այդ գործով ազբաղվել եւ հաստատ տեղ հասել է ինչ-որ բան։ Երևի լավ չեն կարել։ Լավ չեն կարել։ Երևի 400,000 մարդ, 80,000 մարդ դուրս եկավ, այդքան ձայն տվեցին։ Իհարկե քիչ չի, 300,000 հաշվի առնելով նաև այն մի հատվածը կեղծիքները, հաշվի առնելով այն զանգված հոտը, որը ուղղակի չի գնում ընտրության, ասում է ախ ինչ անենք, այսինքն ինչ, ես գնում եմ որոշելու մեր կյանքը, Անժելան գնում է, այն Նիկոլականը գնում է որոշում է, թե իր ապագան ինչպիսին պետք է լինի, բա դուք ի՞նչ համար եք այս երկրում ապրում։ Ուրեմն գնացեք ձեր ազնագներից հրաժարվեք, գնացեք բոմժպես միտեղ նստեք։ Ինչի՞ չեք գնում ընտրության, ինչի՞ չեք գնում ձեր ձայնը ասեք։ Դե հիմա մեր այս քիչ ենք շատ ենք մեր տևերն որ թույլ չտան։ Ձեր պիտի մտածենք, ճանապարհացենք, այո, խումբ պիտի լինի, շատ։ Ուրեմն լավ չենք աշխատել, ուրեմն ինչ որ մի բան էլի բաց ենք թողել, ուրեմն չկարողացանք տեղ հասցնել, ինչ որ պիտի ասենք։ Ավելի ինչ որ հրամայականներ պիտի իջեցնենք, եթե չի ստացում այլ առաջնորդ, եթե չի ստացում այլ թիմ, եթե չի ստացում այլ կուսակցություն, եթե չի ստացում այլ շարժում, այնպես չի որ պիտի նստենք։ Մարտադի չէ։ Այդ բան մասան գա հոշոտ երկու ես կարծում եմ միշտ լինում է ինչ որ մի պահ, մի այսպես բեկում եւ այդ բեկումը լուծում է բոլոր խնդիրները։ Մենք պիտի ես միշտ Սարդարապատի հերոսամարտի պատմությունն եմ հիշում։ Ցավոք սրտի մենք մեր առաջին հարաբերությունը 2 տարի կարողացանք պահել, բայց անկախ ամեն ինչից այն ժամանակ երևի բոլորս պատմությունից հիշում ենք, եթե չգիտեք լսեք, այնով էլ որ չի իմանում, որ նույն այս թուրքական բանակը երբ որ արդեն մեզ մոտ էր ոնց էին թուրքերին աղ ու հացով ընթառաջում մնացածը չպատնեք ոչ թե կուսակցության ներկայացուցիչները չէ ուրիշ բան եմ ասում ընթառաջ էին գնում թուրքերին եւ աղ ու հացով ասում են մենք պատրաստ ենք թուրքերի հետ խաղաղությամբ ապրելու բայց այ եղավ այդ բեկումը հայտնվեցին տղաներ անհատներ որոնք ասեցին այս խելագարությունը հարգեք sense բան չի կարող լինել եւ մենք ունեցանք մեր Սարդարապատը ես հավատում եմ որ մենք ունենալու ենք մեր Սարդարապատը չգնանք ինչու ինչքան էլ որ աղուհացով իրենց առաջ գնացողներ կան շատ հեռու չգնանք 90-ականներին նա Ստեփանակերտ են մնացել այո գրավելով իրանց կալցո օպերացիաներով ինչով եկել շոտել շատ ավելի վատ վիճակում էր ժամանական հիմա ինչ որ տղաներ Վազգեն Սարգսյանի առաջնորդությամբ առաջ եկա չէ ինչ որ տղա 500 մահապարտները հիշում եք այդ պատմությունը 100-ն էլ բավական է դից որ պարտադի իհարկե ընկճվել չկա նահանջել չկա մենք մեր կռիվը պետք է տանենք միջև վերջ ծանր ժամանակներում ենք ապրում այո մենք գտնվում ենք այնպիսի իրավունք մեզ ճանաչելու վերանայելու պիտի փոխելը որն է գոնե պիտի ինքը շատ ակտիվ լինի այնտեղ հիմա հաճախ հնչում է տեսակետ որ հա գնում են մանդատները վերցնել իսկ ինչ անեն պիտի մանդատները թողեն չգնան ես համաձայն չեմ դրան պետք է գնան պիտի գնան պիտի վերցնեն բայց դա չի նշանակում որ պիտի այսօր սա հարթակ է որպեսզի այդ կռիվը տալու համար լինի այնտեղ շատ ճիշտ է բայց եթե ես պիտի սպասեմ առավոտ կամ 10 օրից գնամ մանդատը վերցնեմ ներողություն դե փողը տանում են դու ինչ մանդատ հիմա էլ կռիվ դու այս պահին էլ կռիվ դու այս րոպեին էլ ինչ որ բան նախաձեռն ինչ որ բան արա ես իմացա որ նախագահ Քոչարյանը հարցազրույց է տվել երեք լրատվամիջոցների այսօր երեկոյան տեսնենք նախագահը ինչ ասել է այդտեղ առաջարկել կանայի կողմից միակ երկը բանդային գլխից զրկել է ինչու ոչ բանդա չի բակավա երկիր հանձնող ուրիշ անուն կարող է տալ ռեցիդիվիստ այո երևի դեպը գտնելի ճանապարհներ մի օրից ուղղակի ես այդտեղ մի մտահոգություն ունեմ ցավալիորեն այս խեղկատակը ձեռնտուր է դարձել մենք դա տեսնում ենք բոլոր խաղացողների համար աշխարհի բոլոր խաղացողների համար ծրագիրն է դա
Տեսեք, Եվ աշխարհի տարբեր կետերում լինում են աշխարհի տարբեր հատվածներում լինում են թեժ կետեր։ Այո, այդ թեժ կետերում գեոպոլիտիկ իրենց խաղերն է տալիս գերպետությունները։ Մեր բախտը այստեղը չի բերել։ Այստեղ մենք հատվել ենք մի կետի, որ բոլորին սա ձեռք է տալիս, հասկանում եք։ Այս ծաղրացում բոլորին ձեռ է տալիս, որովհետև իրենք կարող են այսենց ամեն մեկը իրենց փայը վերցնել, իրենց կտորը վերցնել, այսպես տորտի նման կտրեն տանեն, որովհետև ընդվզում չկա, դիմադրություն չկա, ոչինչ չկա։ Եվ սա էլ իր տեսակով, իր ծնունդով պատրաստ է այդ ամեն ինչի։ Հիմա գիտեք ինչ կա, դուք եք մի գերհզոր պետության առաջնորդել։ Ինչքան էլ որ հայ ժողովրդին սիրում եք։ Վերաբերում է բոլորին, Ամերիկա, Ռուսաստան, Իրան, չգիտեմ, հա, դե Թուրքիա, Ադրբեջան չեմ ասում, նրանք հիմնական շահառուներն են։ Կներեք, դուք ձեր պետության շահն եք ավելի շատ բանանում, թե ասենք, որ Անժելային շատ եք սիրում դուք որպես հայ։ Պարզ է, չէ՞ որ պետությանը, եթե դուք Նիկոլի նման չեք, էլի։ Եթե դուք ձեր երկրի պետության շահը ձեզ համար առաջնային չէ, դուք ո՞նց կարող եք այդ երկրի առաջնորդը լինել։ Աշխարհում երևի թե մենակ մենք ենք այս վիճակում հայտնվել։ Ադրբեջանական մամուլը մեն օրը կարդում, ամեն օր հետևում եմ դրանց, ուրեմն մի հատ падգամավոր դրանցից գիտեք ինչ ասեց, ասում գիտեք, ասում աշխարհում լսեք, խայտարակ եղեք, խայտարակ ուղակի, ասում աշխարհում չկա այդ մի հատ քրչոտ մեջլիսի մի հատ քրչոտ ադրբեջանցի եսիմին զիբիլ, ասում դուք պատկերացնում եք ու հրհրում են ամբողջ այդ պարլամենտով իրանց մեջլիսով, ասում աշխարհում չկա մի երկիր, որտեղ կապիտուլյացիա ստորագրած ղեկավարի նորից ընտրեն։ Հասկանում եք։ Ադրբեջանի մեջլիսի падգամավորն է ասում դա։ Ինչ ասեմ։ Պարոն Մաշիկ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Իմ հյուրներ հեռուստամեքենավան, այլևս արդեն ինչ-որ իմաստապասարական գործիչ, Վեքսիմե Արաքելյանը, խնդրում եմ մնալ մեզ հետ, քիչ անց մենք նորից կլինենք ուղիղ եթերում։ Ես միշտ